Ինչա ծախելա մի հատ մեծը հարուս բոմժի տղու Եսքամ եսքամ երեխեքի շանթ ուլիպես հանելա թափելա դուրս Էդի մարդկությունա ժողովուրդ ջան մարդկությունա ասեք ինձ եթե սա մարդկությունա բոլորով ձեռ-ձեռի կբռնենք ու կեթանք Ինքս տեղից ոտը քաշեց 3000 հոգի ոստիկան դեմ տվեց մեզի Պարոն վարչապետը Ով պտի բաց Իրանից ով կարաս տեղ շարժանի Դուք հիմա ուշա գնաց էիք եղել, այսօր ձեզ տարան ու հիվուր էին տարել և... Հանրապետական հիվանդանոց Ասիս ջան, իմ ներվերից իմ սիրտը կանգնել էր, որ իմ աչքի առաջ գիշերը այդ մանուկ երեխեքը, բալուլի երեխեքը ստենստաս պագրիշկա ենք վարը, որ չսարեն մերնեն այդ երեխեքը. Անունով հայ ենք կոչվում, բայց թուրքից վերան են մեր հայերը։ Ես ասել եմ, թուրքին օգնում են, մեզի չէ, վառ ապացուցի տեսել են։ Ես էլ եմ ասում, մի հոգու համար այսքան ընտանիք հանեց հապել են դուրս, այդ գիգեն իրանք ստեղ շահելու են դրան, չէ, հաստատ չէ, սարքեն էլ կտրաքացնեմ ես, հաստատ եմ ասում, չեմ թողի վայելեն, որովհետև ստեղից մենք սպարապետ ենք տվել, ստեղից մենք բանակ ենք ունեցել, ստեղից պատերազմ ենք կրել մենք, իսկ այսօր ոտնատակ են տալիս այս բոլորին, չի լինի էդի։ Ինչ եք մտածում, ինչ եք Ալյանել ես իրավիճակում, ինչ եք պատրաստվում անել, ինչ եք մտածում։ Մենք մինչև վերջ մնալու ենք ստե, ցավը տանեմ, ստեղից ոչ մի քայլ, ոչ մեկ չի անել։ Մինչև վերջ ասելով ինչ նկատի։ Մինչև մեռնենք, իրանց ձեռքով։ Քուրս, մեկած պեղ չունենք էդ թալ։ Ինչ անրակացան, որը որ մի քանի օրով, որը որ քանդման ենթակայա, ընդեղից էլ ազատամարտիկներին հանում են, տապում են դուրս, նույն պայմանին մենք էտա։ Ոստանական նախարարությունից ասել են, որ պատրաստ են ձեզ տրամադրել հանրակացարան, որը կլինի ձերը։ Շատ ծավը տանեմ, տենց հանրակացարան այսօր Հայաստանում չկա։ Թող բերի օրենքով, այսօր Հայաստանում տենց հանրակացարան գոյություն չունի։ Ասի էսի քու ուտը շունչը կարաս ես տան մեջ աբահովես, ես էլ վեկալի մետամ։ Բայց այսօր ընձի խապում են ստեղից հանում են ընդեղ, ստեղից հանին ընդեղ տվին, որիս հանին կծին դու։ Հանրակացարան որ դե տեղ կտա։ Նպաստը կդրել են ստեղ աղաց։ Ոտ խիմենակ նպաստը Արցախի, ես Արցախի բնակիչ եմ, ես ինքս Արցախի բնակիչ եմ, 40,000 գումար էին հատկացնում ամսեկան, էդ էլ կդրեցին վրներս, ինչա որ մենք ստեղ ենք բնակվում։ Գրանցվել եք Հայաստանում և գումար չեմ տալիս էլ։ Չէ, մի հա, ցավը տանեմ, մի հատ 10 միլիոնանոց սերտիֆիկատ են տվել, որը որ տուալետի թուղթա, որ բանկ մտնում ենք, ասում են այդպես բան չկա, ոչ մեկին ոչ մի կոպեկ չեն տալիս։ Այսինքն 10 միլիոն տվել են, որ բնակարան գտնենք։ Հետ սերտիֆիկատ են տվել, խիչի լինում, տալիս եմ եսա։ Մի ռոպե հանեմ, որ ավել լավ լանի։ Հստա հնգա ավելի, նայա, այսա։ Հրնեք կնգնի մի։ Այն այլի վատաց։ Նայեք, նկարեք, ժողովուրդ ջան, էսա, 10 միլիոն, իմ ունեցվածքը, որ իմանաք, ինչ եմ ունեցել ես Արցախում, էս 10 միլիոնը դրա դեմ հեչա։ 10 միլիոնով չեք կարողանում բնակարան գտնել, ի՞նչ խնդիր է։ Նույն ասեմ ինչը, բանկը իր 1,200,000 պահում է, 700,000 իր տոկոսն է 10% պահում, 500,000 կանխավճար է ուզում ինձանից, տակը մնում է կոպեկներ, ես դրանով որ դետուն առնեմ, հավաբուն չեմ կարա առնեմ, ես էսի նվիրում եմ Փաշինյանին թոգավեկալի, ինձ սա պետք չի։ Ես ինչքամ արուն եմ տեսել ու արուն եմ թափել ես հողի համար, էդ ինձի հերիկա, ես իրանից բան չեմ ուզում, եկել եմ ապրում եմ, տուն եմ ճարել ինձի, թող ինձի ստեղից չանեին, այսքան ժողովրդի չանեին ստեղից։ Ինքն էլ այսօր գնացելա Գերմանիայում հարցա լուծում, պատերազմի բանա լուծում, որ պատերազմ չսկսվի, իսկ պատերազմը ներսում անում ինքը։
Ինքը Թուրքի պլաններն է իրագործում։ Առանց պատերազմի գենոցիդ անում, իրա ժողովրդին գենոցիդի է վերածում։ Ուղակի, եղան խայտ առակ, ամբողջ ազգության մեջ, խայտ առակ, էլ բան չունեմ ասելու, այս իմ երեխես, որ հիմա թուլացած պարկածա, իմ երեխու տեղը, պտի բոլոր երեխեքը պարկեն, այդ դրանց երեխեքը, քոչը հանունել Նիկոլ Փաշինյանի երեխեքից բռած, պեկի սաղ երեխեքից հանած, ես մեր երեխեքի ես տանջանքը բոլորի կթովա գալու, էլ բան չունենք ավելացնելու, ժողովուրդ, ես ա մեր վիճակը, ես այս սենց ա մեր վիճակը, էլ ինչ ասենք, էլ ինչ ավելացնենք։ Yes.